Արի վերադարձ առաջին ծրագիր սելի հեռուստատի տղներ, մի հատ տեսեք հնչում եմ, բոլոր ուգիս, միակ ծաղիքը. Դու գիտես իմա ինչ պարտեցում, ես իմ օրակ շատ մեծ ուժեղ էներգիա եմ ստում, նմանապես, ու համոզված եմ, որ բացի ինձանից, մեր հայրենակիցները, մեր հայրենիք, հենց ես տղերքի շնորհիվ, էլ ավելի է մոտիվացվում, էլ ավելի են ուժեղանում, էլ ավելի են հույս կապում լավի, դրականի ուժեղետ և շնորհակալ ենք յուրաքանչյուրի տղեկ, որ դուք մեր եռագույնը բարձր եք պահել ու այսօր վերադարձել եք ոսկե մեդալներով, իհարկե շնորհիվ այս հզոր մարդկանց։ Դե ինչ, եվ այսպես, ես սիրով ցանկանում եմ ներկայացնել մեր տղամարմեն է Հայաստանի կինգբոքսինգի ազգային ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանը, բարի լույս, փոխնախագահ Գյորգի Ասատրյանը, բարի լույս, մեծահասակների հավաքականի մարզիչ Արամայիս Հայրապետյանը, բարի լույս, պատանիների հավաքականի մարզիչ Վահագն Մկրտչյանը, բարի լույս, և մարզիկներ Էրիկ Սարգսյան, Հայկ Զաքարյան, Տիգրան Հարությունյան, Կարլեն Հակոբյան, Տիգրան Աղաբաբյան, Ռոբերտ Նիկողոսյան, Էդգար Համբարձումյան, Ռոբերտ Սարգսյան, Վահե Հովանիսյան, Հովանես Ումրոյան, Արամ Նախոյան, բարի լույս։ Արդեն հարազատ դարձած մարդիկ, ոչ թե հյուրեր, այլ ընտանիքի անդամներ, բարի առավոտ եւս մեկ անգամ։ Բարի առավոտ։ Ո՞նց եք։ Եվ որ ասում եմ, մենք ենք հիմա լարված ենք, մենք ենք հիմա հուզված ենք, ես պատկերացնում ձեր վիճակը… Մենք էլ ենք հուզված, բայց շատ լավ ենք, միևնույն ժամանակ։ Շատ լավ, միջև առաջնության մասին խոսալը, հա, բեկեք մի քիչ ավելի հետ գնանք, սկսենք նրանց, որ ինչպես ստացվեց առաջին քայլերի մասին խոսենք, մանրամասները։ Հայաստանի ազգային ֆեդերացիան գործում է Հայաստանի Հանրապետությունում 30 տարուց ավել։ Ազգային ֆեդերացիան հանդիսանում է միջազգային ֆեդերացիայի կոլեկտիվ անդամ ՎԱԿՕ-ի։ ՎԱԿՕ-ն միջազգային ֆեդերացիան նախորդ տարի ընդգրկվել է օլիմպիական ընտանիքի կազմում։ Միջազգային օլիմպիական կոմիտեն ընդունել է ՎԱԿՕ-ին որպես կառույց, իսկ ՎԱԿՕ-ի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանի Հանրապետությունում հանդիսանում է կիկբոքսինգի ազգային ֆեդերացիան։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մարզում են 2200 մարզիկ, ունեն 45 դպրոց, 46 մարզիչ, 20 մրցավար, որից 5-ը միջազգային կարգ են լրացրել։ Ֆեդերացիան իր առջև դրված բոլոր օրացային պլանով խնդիրները և հանձնարարականները կատարում է պատվով։ Պատվով են կատարում նաև մեր բոլոր մարզիչները, որոնց շնորհիվ այսօր մեր տղաները գտնում են ATV հեռուստաընկերության տաղավարում և վերադարձել են աշխարհի գավաթի խաղարկությունից 11 ոսկե, 1 արծաթե մեդալներով։ Մի փոքրիկ ծավալվեմ, հավաքականի կազմը ղեկավարում էր Արամայիս Հայրապետյանը, մեծահասակների հավաքականի մարզիչ, իսկ պատանները Վահագն Մկրտչյանը։ Ազգային ֆեդերացիան մասնակցելով աշխարհի գավաթի խաղարկությանը ներկայացվել էր 15 մարզիկներով և ներկայանալուց բացի կիկբոքսինգի ֆեդերացիան ունի 5 մենամարտային ոչ, որից 1 ոչը կամ 1 ոչը տղաները կարողացել են նվաճել մեդալներ։ Փալյուն հաջողություններ եմ համարում այս ցուցանիշը, քանի որ 5 տարի առաջ ենք ունեցել այսպիսի բարձր արդյունքներ, սա մեր բոլոր մարզիչների գնահատականն է, իսկ առիթից օգտվելով պետք է շնորհակալություն հայտնեմ բոլոր մեր մարզասերներին, ծնողներին, ովքեր հետևել են այս օրերին մեր տղաների մասնակցությունը այդ առաջնությանը։ Իհարկե չեմ կարող առանձնահատուկ շնորհակալություն չհայտնել ATV հեռուստաընկերության ողջ անձնակազմին, կոլեկտիվին, ովքեր ներկա են այստեղ, նաև միշտ մեզ հրավիրում են, մեր տղաների հաջողությունը ներկայացնում են մեր հանրությանը։ Մեզ համար մեծ իհարկե ոգևորություն է նաև, որ այսքան երիտասարդ ծերունդ և այսքան այսպես մոտիվացված և հաղթանակով վերադարձել։ Նախ շնորհակալ ենք ձեզ հանձինս նաև մյուս մարզիչների և խոսենք ինչպես ստացվեց, որ մասնակցեցիք, ինչպես ընտրվեցին նաև մարզիկները։ Աշխարհի ֆեդերացիան ունի օրացային պլան։ Օրացային պլանում ընդգրկված մրցաշարերից առաջ տղաները պետք է իրենց երկրում, այսինքն մենք մեր երկրում կազմակերպեցինք ակումբային առաջնություն, այնուհետև Հայաստանի առաջնություն, ձևավորվեց հավաքական կազմը, կազմը Արամայիս Հայրապետյանի գլխավորությամբ նախ պատրաստեց, խոսքը վերաբերում է մինչև 18 տարեկաններն են մասնակցել այս առաջնությանը, քանի որ մենք առջևում ունենք բավականին խոշոր մրցաշարներ, դա սեպտեմբերին Թուրքիայում Եվրոպայի մեծահասակների առաջնությունը, իսկ հոկտեմբերի 30-ին Իտալիայում աշխարհի մեծահասակների առաջնությունը։
Այստեղից մենք նույնպես հաջորդ ամիս կազմակերպել ենք մրցաշար, որտեղ պետք է նույնպես մեծ ասակների հավաքականը ձևավորվի։ Այսպեսից այստեղից է ծնվում հավաքական կազմի կորիզը, որտեղից էլ նոր տղաները պատրաստ են իրավունք են ստանում մասնակցելու առաջնության։ Շատ լավ, ես հիմա համոզված եմ, որ բոլորը դա տեսնում են, չտեղեկավ մեդալներով վերադառնում են, հաղթում են եւ այլն, բայց իրենց ետևում կանգնած են մարտիկ մարզիչները, ովքեր որ պանկուն գիշերներ են անցկացնում, ժամերով, օրերով, ամիսներով մտածում են, ֆիքսում են դետալներ, եթե ճիշտ գիտեմ, հա, կան նույնիսկ ոչ բոլորին հայտնի, բայց գախտնի ինչ որ ձևեր, մի խոսքով, հա, բաներ կան, դե մարզիչ են, նայեք, գիտեք ինչն ամենահետաքրքիրն ու կարևորը, որ այն համեստությունն է գերակշռում, որը ամենակարևոր ու առաջնային կետն է, որովհետև ինչքան մենք հյուրընկալում ենք մեր մոտ տաղանդավոր պրոֆեսիոնալ մարզիկների, ովքեր որ վերադառնում են հաղթանակներով եւ հաջողություններով են գալիս Հայաստան, մեկը մեկից, շնորհակալ եմ յուրաքանչյուր մեր այս տղեկի գլխավորությամբ, համեստությամբ ուժի առկայությունն է բերում ինքնավստահության, դա շատ կարևոր փաստ է, եթե դու վստահ ես, գիտես ինչ ունես մեջքիդ հետևը, արդեն վստահությունը, համեստությունը սпасեսնել չի տալիս, դա շատ կարևոր փաստ է։ Շատ լավ, ես կուզեմ խոսենք ձեր հետ, հա, ես համոզված եմ, որ դուք ամենաշատը առաջինը հենց դուք եք ուրախանում, հենց տեսնում եք մեր տղեկի հաջողությունները, առաջին մեդալը, այդ զգացողությունների մասին եկեք խոսենք եւ արդարացրին տղեկը այն, ինչ որ դուք սպասում եք։ Այո, արդարացրեցին, շատ ծանր էր, բայց արդարացրեցին։ Պարապմունքները լինում էր երկու պարապմունք, որ կար մեկ պարապմունք, որ կար երկու պարապմունք, շատ ծանր պարապմունքներ են անցկացրել, այդ իսկ պատճառով ռեզուլտատը արդյունքը եղավ, ես շնորհակալություն եմ հայտնում իրենցից, ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանից, քանի որ իրեն կազմակերպությանը եղավ ամեն ինչը, ես մրցաշարի մասնակցությունը։ Շատ լավ, ես կուզեմ խոսենք նաև, բոլորին թվում է, որ միայն այդ ֆիզիկական պատրաստվածությունն է, որ պետք է եւ վերջ, բայց հիմքում կա նախ հոգեպես մարզիկները պետք է պատրաստ լինեն եւ կա այլ ուղություններ, խնդրում խոսենք դրա մասին։ Մի փոքր հետ գնալով, երբ որ ծնողը ի սկզբանե նույնիսկ այն տարիքային ցենզի ժամանակ, երբ որ երեխան չի որոշում գնա սպորտով զբաղվելու թե չգնա սպորտով զբաղվելու, ծնողը ի սկզբանե դեռ երբ որ տեղյակ չի ընդհանուր սպորտաձևից ու չի պատկերացնում ինչ ուղություններ, ինչ տարբերակներ կան, նա մտածում է երեխան ինչ որ մի փոքր ակտիվ չի, ավելի հանգիստ է, հնարավոր է տանենք ուժային հարվածային սպորտաձևի, հնարավոր է ավելի ակտիվություն լինի։ Եվ ի զարմանս ծնողների, երբ որ երեխաները գալիս են, բացի նրանից, որ ընդհանուր ակտիվություն լինում է, բայց շատ մի կարևոր փաստ, երեխան ձեռք է բերում կարգապահություն, դա շատ կարևոր բան է, կանոնակարգված կարգապահություն եւ շրջապատում դրսեւորելու շատ բարձր աստիճան, ու դրանից հետո ծնողների հետ որ զրուցում ենք, ինչի առումով եմ ասում ծնողների հետ զրուցում, որովհետև մենք ունենք ծնողային խորհուրդ, ծնողների խորհուրդ, որ շատ ինտենսիվ զբաղվում ենք եւ ծնողների հետ այդ ընդհանուր կապը չենք կոտրում, միշտ կապը կա, պահում ենք կապը։ Այս պարագայում ծնողները շատ զարմացած են լինում, նրանք մտածում են, որ ուժային սպորտաձևը միգուցե պետք է ինչ-որ ակտիվությունը, միայն ակտիվությունը, բայց եւ զգում են, որ շատ կարևոր կարգապահական եւ հոգեբանական շատ ճիշտ դաստիարակչական գիծա առաջ գալիս, դրանում ծնողները շատ մեծ ոգևորություն ունեն այդ առումով, շատ կարևոր փաստ է։ Խոսենք նաեւ ձեզ հետ, դուք պատանիների մարզիչն եք, հետաքրքիր է ինչպես են իրենց հետ աշխատելու ձևը, արդյոք պատանիներից քանի՞ս ունեն, այո, քանի՞ս են այստեղ, բոլորը ես դու հասկանում ես պոլիտիկ ինչ սերունդ է մեծանում, իմիջալյոց Հայաստանի ազգային ֆեդերացիայի միջև պատանիների հավաքական կազմը ձևավորվելը, մենք միշտ տարբեր տեղերում էլ բարձրաձայնել ենք, որ պետք է առաջնահերթ ունենանք լավ մանկապատանական դպրոց, որպեսզի հետագայում ունենանք մեծահասակների լավ հավաքական, ունենք մեծահասակներ, որ այս տղաները հետագայում 2028 թվականում չի բացառում վարգանից ձեռք բերեն մասնակցեն օլիմպիական խաղերին, շատ են կարևոր մանկապատանական դպրոցը կգուն։
խոսենք ինչպեսին է 20-ից բարձր են թե այդ որ sense պարապետական հասունացումը ավելի հիմա շուտ է ստացվում դե սկսենք դրա ընդհանուր այո այո դրա մասին է խոսքը ասում են գնա ջուրբեր եւ այլ հա անցնենք պատանիների պատրաստակամության մասին խոսենք նաեւ շատ բարձր մակարդակով նրանք մարզվում են բոքսինգով նշեմ նաեւ տղաներից շատերը առաջին անգամ են կամ եկ ոչ ոք մասնակցում այդ մրցաշարին եւ շատ լավ արդյունք ցուցաբերեցին նրանց հետ աշխատելը համ հաճելի է համ էլ բավականություն է ստանում մարզումից արդեն հենց ես որ մարզում եմ նաեւ շատ բարդ է պլյուս մարզիչի համար ամենակարևորը արդյունքն է ոնց որ համայնքի գործի արդյունքը նա տեսնում է հաղթանակներով դա շատ կարևոր փաստ է մենք էլ շատ կարևոր մի բան որ տղաները հաղթանակից հետո ոգեշնչվել են նաև մեր մարզասերների ցանկում նաև հայեր կային ընդդեղի բնակիչները ներկա են գտնում եւ ոգեշնչում են հավաքականի կազմին եւ իհարկե մոսկվայից մեր իմ ֆեդերացիայի փոխնախագահ Վարդան Աբգարյանն էր ներկա գտնվում անձնակազմի կողքին կոլեկտիվը ամեն ինչով ապահովված էր ֆեդերացիա որպեսզի միայն մասնակցեն մրցաշարերի միայն մտածեն հաղթանակի մասին սա էր ընդհանուր մեր կոլեկտիվի համախմբվածության գաղափարը բայց հիմնական ազգային ֆեդերացիան արմատավորել է իր մեջ հայրենասիրություն եւ ռազմավարական ոգի ապագա մեր հայոց բանակի զինվորները պետք է լինեն ֆիզիկապես ամուր կոպված Եթե մեկնեն բանակ ծառայելու, իսկ ֆիզիկապես ամուր կոփված տղան իր առջև դրված բոլոր հանձնականները կատարելու անթերի։ Սա է հիմնական մեր սկզբունքը։ Խոսենք նաև ֆեդերացիայի ծրագրերից ինչ է սպասվում։ Արչևում նշեցի, որ սեպտեմբերին Թուրքիայի մեծահասակների աշխարհի առաջնությունը տեղ ունենալու, ներողություն Եվրոպայի առաջնությունը տեղ ունենալու, իսկ հոկտեմբերին Իտալիայում աշխարհի մեծահասակների առաջնությունը տեղի ունենալու։ Այստեղ շատ մեծ խնդիր է դրված մեր մարզիկների առջև, որպեսզի առաջնահերթ Թուրքիայում կանալիք առաջնությանը բարձր ցուցանիշ արձանագրեն, դա գիտեք բոլորիս համար շատ կարևոր է Թուրքիայում բարձրացնել Հայաստանի Հանրապետության դրոշը։ Այս սկզբունքով ենք շարժում եւ ոչ թե որ արդեն երկու մարզումներ, արդեն հավաքականի մարզիչ առջև խնդիր է դրված, որ և ֆիզիկական պատրաստվածությունը, և տեխնիկական պատրաստվածությունը, թե հոգեպես, թե բարոյապես պետք է ամեն ձևով պատրաստ լինեն տղաները այդ մրցաշարին մասնակցելու։ Շատ լավ, հիմա ես մենք այդքան ժամանակ էլ չունենք հերթով տղեկի հետ խոսելու, որտեղ համոզված եմ ամեն մեկն իր կարծիքն ունի, ամեն մեկն իր ապրումներն է ունեցել, բայց այնց հետաքրքիր է, հա, կա ինչ-որ կարգախոս կամ կա ինչ-որ մի միտք, որով առաջնորդվում ենք, որով առաջ ենք գնում։ Կա տես մի բան թե չէ։ Ունեք դա ինչ-որ բան։ Կարգախոս ունենք, չգիտեմ, առաջ-առաջ Հայաստան, չգիտեմ, ինչ ունեք դες բան։ Մի մեկ վարկյան, սա փոխանցեմ ձեզ։ Կարևորը որ ես եւ մեր թիմի տղաներով նպատակ ենք դնում մեր առաջ ու գնում ենք որ հասնենք այդ նպատակին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մարզիչներից, ովքեր մեր կողքին էին, մեզ օգնեցին մեր ֆեդերացիայի նախագահից։ Ու այսքանով չենք սահմանափակվում, գնում ենք ավելի մեծ առաջնություններ հաղթելու։ Շատ ճիշտ, բրավո, բրավո։ Իսկապես ապահովությունների արժանի, շնորհակալ եք ձեզ։ Այ այսպես տղեկի ձեռքում է մեր ապագան, Հայաստանի Հանրապետության ապագան, մեր երեխաների ապագան ու տղեկ շնորհակալ ենք ամեն մեկիդ ու կուզեմ որ ոչ մեկ ձեզանից երբեք հետ քայլ չանի ու համոզված եմ այնպես պրոֆեսիոնալներ են ձեր կողքին կանգնած որ նույնիսկ եթե պահ է գալիս որ ընկճվում ես կամ մի պահ թուլանում ես կամ մի պահ մտածում ես որ ոչ միգուցե ես չեմ կարող համոզված եմ որ ձեր շնորհիվ այդ ամենը վերականգնվում է ու իրենք ամուր կանգնած են իրենց երկու ոտքի վրա տղեկ շնորհակալ ենք եւս մեկ անգամ ու անկեղծ հավատացած եղեք հիմա մեր հերոստատիտողները բոլորը դիտում են Հայաստանի Հանրապետության ամբողջությամբ հպարտ է եւ ուրախ է որ մենք ունենք ձեր պես ծերուն որովհետեւ ամեն ինչ կախված է ձեզանից շնորհակալ ենք շատ մենք ենք շնորհակալ բոլոր մեր մարզասերներից ովքեր ուշ գիշերով ներկա գտնվեցին օթանավականում դիմավորեցին մեր տղաներին ովքեր այսօր հետևում են հերոստատեսությունով եւ համոզված են կլինեն ծնողներ ովքեր կցանկանեն երեխաներին նույնպես ընդգրկեն մեր խմբակներում մեր դպրոցները բաց է բոլոր կարող են գան ընդունելությունը նաեւ միանշանակ ընդունելություն կա եւ հարգելի ծնողներ կարող եք կապնվել ազգային ֆեդերացիայի գրասենյակ տարբեր վարչական շրջաններում այդ թվում նաեւ Հայաստանում բոլոր մարզերում Արցախում նույնպես ունենք դպրոց կարող են մարզել ձեր երեխաները հիմնականը մենք ինքնապաշտպանություն ենք սորացնում երեխաներին տարիքային սահմանափակում
Չկա, 5 տարեկանից կավեն ընգրել խմբակներում։ Այդարքյա, տղեկը հիմնականում Երևանի դպրոցներից են, թե տարբեր մարզերից էլ կան իրանք։ Մեր մոտ հիմնականը այստեղ մարզերից մեծամասնությունում մեծամորից ունենք, Երևանից ունենք, Սյունիքի մարզիկներն են շատ լավ նախապատրաստում եւ Գեղարքունիքի մարզում շատ լավ ունենք տղաներ, ուղղակի ասեմ ինչի, կիկբոքսինգը նշեցի, 5 ոչ ունի մենամարտելու, այն ոչին, որոնք տղաները պատրաստեն, իրենք են մասնակցել, որ ոչին, որ մենք նախապատրաստել ենք տղաներին մասնակցել, սա է հիմնական խնդիրը։ Շատ լավ, եւ ինչ կմաղթեք, հա, արդյունքում նշեցիք շատ կարևոր առաջնությունների պետք է մասնակցեք, ինչ կմաղթեք տղեկին ու ինչ կմաղթեք այն տղեկին, ովքեր որ հիմա հերոստատուցի առաջ նստած են, մտածում են գալ դիմել ձեզ, բայց ոչ այս կողմ են, ոչ այն կողմ են, չեն կարողանում կողմնորոշվել։ Ոչ տակ են, ոչ ձախ են։ Նախ մեր մարզիկներին, մեդալակիրներին կմաղթեմ հաջողություն եւ չսահմանափակվեն, ինչպես մեր երիտասարդ մարզիկը նշեց ձեզ, բերումներով եւ չհաճուանան եւ չգայթակղվեն իրենց ձեռբերված ցուցանիշներով, պետք է շարունակական բնույթ կրի իրենց հաջողությունը, պետք է լավ նախապատրաստվեն հաջորդ առաջնությունին եւ պետք է լսեն իրենց մարզիչների անձնականներին մարզչական։ Իսկ ինչ կմաղթեմ մեր հեռուստադիտողներին եւ երիտասարդ տղաներին եւ երեխաներին, ովքեր հետեւում են այս հաղորդմանը, ուղղակի եկեք եւ մարզվեք։ Եկեք եւ մարզվեք, մնացածը ժամանակը ցույց կտա։ Մենք շնորհակալ ենք ձեզ, իսկապես շնորհակալ ենք նաեւ ձեզ, որ այսքան մեզ էլ մոտիվացրեցիք եւ համոզված եմ շատ հեռուստադիտողների, ովքեր որ այս պահին հեռուստաէկրաններից այն կողմ նստած են, իրենք էլ մոտիվացվեցին եւ իրենց երեխաներն էլ մոտիվացվեցին։ Եթե ցանկանում եք, որ ձեր երեխաներն էլ այսպես պատրաստական, չգիտեմ, ինքնապաշտպանված լինեն, ապա դիմեք ֆեդերացիային։ Մենք իսկապես շնորհակալ ենք նաեւ մարզիչներին, ովքեր որ այսքան մեծ սրտով նվիրված են մարզիկներին եւ կարողանում են այսպիսի սերունդ մեծացնել։ Շնորհակալ ենք։ Մենք սպասում ենք նոր հաղթանակներով, նորություններով։ Սպասում ենք, այո, այս արդեն ձեզ ենք շնորհակալ, ATV-ին այսքան տաղավարում մարզիկներ հավաքելը, դա շատ կարեւոր է։ Տեսեք, մեր ծնողները մտածում են, մի երեխան կգա, միշտ չի գա, կնեղվեն, բայց ATV հեռուստաընկերությունը իրոք շնորհակալություն կաղացավ այս տաղավարում բոլորին հավաքել եւ մեր ծնողները նույնպես ոգեշնչված են այս ամենը տեսնելով, որ իրենց երեխաները բոլոր իրար հետ են, մի մեծ ընտանիք։ Մեր առաքելությունն է ներկայացնել հեռուստադիտողներին, որպեսզի իրենք էլ տեղյակ լինեն։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք անչափ։ Այս պահին գովազդ, որից հետո վերադառնանք եւ ամփոփենք առաջին ծրագիրը, մնացեք մեզ հետ։